Cam şuraya. Look at Kvares. Nasıl da pres? Es ahçık ses gişeren tamene mi ankam azartı. Maladet. Zarra imem hayrin ikiz. Cam şuan kasas. İnç her yere kumut. De ete xot oknela urem gazera yegel yere kumut ontsela çalatan. Gaz. De ete xot okma or gazera duzgan el yere kumut itin. Lav lav apres. De lav gna şana raparak baştan da yap. Lısım hem. Sen kaylılın aynı. Aha yekav ayn lore şat spasvat. Nor kanki dırnen en tez basvat. Papanelu ayreni ki andore meknumek sarayusyan. Arçevum sareru çanapar. Arçevum yerku tari dajvar. Togun akbaer nu katak nere mezet linen andatar. Andatar. Zimbol nerek mek kailumek vasa. Uçenk nancum. Şevo ayreri gemer. Meznove zahtun. Meznove anfar. Բարև։ Ասում ես ինչ ես այսօր ցեզ ուրախ։ Յա, ոչ թե։ Աղջիկս ընդամենը մի անգամ այսօր զարթել։ Լավ քնել եմ։ Դե գիտես, մեզ ամեն գիշեր պարածնում էր։ Հա, գիտեմ, ասել ես։ Ու ես գիշեր չես պարել։ Չէ, այս գիշեր արդեն չեմ պարել։ Ջամշուրյանս մի հատ դեղ տվեց։ Բոլոր խնդիրները անցավ։ Մեր Ջամշուրյանը։ Բա, բայլում Ջամշուրյանը, քանի՞ Ջամշուրյան կա։ Հա, իդեպ եթե դու լավ ապշական պրոբլեմներ ունես, կարող ես Ջամշուրյանին ասել։ Բուժումա։ Լավ, գնաց։ Արտանյան, լսում եմ, պարոն գնդապետ։ Այս մեր միջոցառման աշխատանքները ինչ վիճակում են։ Հա, մշակութային կյանքը, ինչպես ասում են, կամաց-կամաց առաջ է գնում։ Իսկ ո՞նց են գնում, ո՞նց եք նախապատրաստում։ Դե, թաքնված տաղանդներին գտել ենք, հիմա պարապում են, փորձեր են անում։ Ապրեք, զբաղվեք դրանով, բայց առաջի վաշտը մի քիչ իրան պասիվ է պահում։ Առաջի վաշտը թող վերակարգ գնա։ Երբ որ դու կլինես հրամանատար, այն ժամանակ այդ որոշումներ կկայացնես։ Բայց հիմա ես եմ որոշում, ով ինչ անի։ Լավ, գնացեք աշխատեք։ Լսում եմ, պարոն գնդապետ։ Ինչ եղավ, պարոն գնդապետ։ Ոչ մի բան, ամեն ինչ նորմալ է, արդեն։ Հա, հասկանում եմ, հասկանում եմ։ Հին վերքերն են։ Լուրջ բան չկա, ծակոսներ են էլի։ Հա, հասկանում եմ, բա ինչով կարող ենք օգնել։ Լսի, Վարդանյան, ու հիշի, ես ասկուլկեքը մի քանի հոգու կյանքա պրկե։ Ճիշտ է, ամեն գիշեր ես ցավից տարապում եմ, բայց երբ հիշում եմ, որ իրանք կենդանի են, մոռանում եմ ամեն ինչի մասին։ Հասկանում եմ, հասկանում եմ։ Քշի։ Եթե էլի ծակոցներ կունենաք, մեր զորամասում լավ մասնագետ կա, Ջամշուրյանը, ամեն ինչ բուժում է, ամեն ինչ։ Կանցնի ձմեռը, կանցնի ամառը, կանցնեն նաև տարիները, ամեն ինչ կյանքում կմոռացվի, բայց ծառայությունը կհիշվի։ Սիրելիիս երջանկության համար, ընկերներիս բարության համար, ես կյանքիցս նվիրում եմ 730 օր։ Հիմա 4-րդ վաշտն է, հետո 3-րդ, հետո նոր մենք ենք։
Այդ ճիշտ է, որ առաջի վաշտը հրաժարվել է մասնակցել։ Հա, վախեցել են։ Վախեցել են մեր այդ տենց գան ու հրաժարվել են։ Ինչա, ճոկերները թուլացել, հա? Հա, այդ բանից տենց մի քիչ կա, հա։ Մի մտածեք, սա լավ ալնելու։ Կարող է իզուր ենք արել, որ երկը փոխել ենք, հա։ Լսի, արդեն ուշ է, վսյո։ Դուք նայեք տակտիկ չընկնեք։ Այդ Բադալյանին ա պետք ասել։ Հա, Բադալյան, մատերը ո՞նց են։ Չէ, մատերս լավ է։ Էս փորը սա պատ։ Չմտածես, այդ լարվածությունից, հա, հենց մտնենք կանցնի։ Նայի բեմի վրա բանման չանես։ Երկ առայժմ առանց վերնագրի։ Երկ հեղինակ Շարքային Մխիթարյան։ Երկ հեղինակներն են Շարքային Տիգրան Սահակյանը և Անդրանիկ Մխիթարյանը։ Երկրորդ վաշտ։ Տղաները հոյակապ աշխատել էին, կատարումն էլ շատ հիանալի էր։ Ես մտածում եմ, որ մեր բարձր պարգևին միանշանակ արժանանում է մեր զորամասի երրորդ վաշտը։
պարոն մայոր, բայց այս դրանք ընդհանրապես էմոցիաներ են, Գասպարյան։ Իսկ մենք չենք կարող տրվել էմոցիաների հոսանքին։ Եվ այսպես ժյուրիի միաձայն որոշմամբ մեր այսօրվա մրցույթի հաղթողն է ճանաչվում 3-րդ վաշտը։ Գրան պրին հանձնվում է նրանց։ Շնորհակալ ենք ձեզ այս մրցանակի համար, բայց մեր կարծիքով այս մրցանակին 3-րդ վաշտն է նշանակում։ Ախպեր, բան չունեմ ասելու, լավ երգեր, ալալա իրանց, բայց ինչ ուզում ես ասել, Գրան Պրին պիտի մեր ելներ, ապեր։ Դե մերն էր էլի, եթե տղեկը չտային։ Ես այդ երգիչների գլուխն եմ ջարդելու, ախպեր, գլխից բարերար են դարը արա։ Է, ախպեր, իմի սաղ չաստը գիտի թե 3-րդ վաշտն է հաղթել։ Գակ, բայց ճշտով, իրանց երգը դուրը չեկա։ Արա ես ասում եմ տանց, դու ասում ես խնձոր։ Չէ, չէ, հարցիցս մի ու խոդվի, հարցիս պատասխանի, մենակ ճշտով։ Արդը նորմալ էր էլի գուրդուլոտ, գուրդվեր։ Բայց այդ Գրան Պրին ես չեմ թողի, որ իրանց մոտ մնա։ Հելանք։ Հելանք։ Պատկերացնեք, պարոն գնդապետ, 3-րդ վաշտի տղեկը հոժարական Գրան Պրին հազեսի 2-րդ վաշտին։ Քեֆիդ քեֆ չի ասել, չէ՞ Գասպարյան, ճիշտ ասել։ Դե հա, իսկապես շատ ուրախացել եմ։ Մենակ տեսնեիք ինչ օվացիաներ արեցին զինվորները։ Դե լավ, դու ավել լավ ասա իրանք իսկական տենց լավ երգում են, թե քո վաշնը դրամար ես տենց ասում։ Չէ, պարոն Նետապետ, իսկապես շատ լավ երգում են ու շատ լավ գրել են տղեկը։ Դե շնորհավոր ենք իրանց, պաստորեն աղանդավոր վաշտ ունես Գասպարյան։ Շնորհակալություն, պարոն Նետապետ։ Իսկ այդ Պարքևա տրման հարցը ինչպես է լինելու։ Ոնց որ միշտ մեկ օրով արձակման թող կտանք։ Շատ լավ, հենց այդպես էլ կասեմ։ Իսկ ովքեր են։ Սերժանտ Վարոսյան, Մխիթարյան, Սահակյան, Մատենյան։ 4 հոգի։ Դելը որտեղ 4-ը, այնտեղ 5-ը։ Մի հոգու էլ իմ կողմից ավելացրու, կապիտան։ Բայց 3-րդ վաշտին էլ կարելի է շնորհակալություն հայտնել իրանց մասնակցության համար։ Իրանց էլ արձակման թող կտամ։ Բայց բշտիկան ենց էր նայում, որ է սարել է եղբել։ Նորա ինչ ճիշտն է, ճիշտը ես էլ աղբել, տենց վիճակ կարել է։ Տեսակ, որ կսեմ ենք պտի աղթենք, որ կսեմ լսեք էլի։ Բայց 3-րդ վաշտի տղեկն էլ էին լավ երգում։ Հա, իրոք հալա լավ է։ Կարելի է իր գունը իջնել ու շնորհավոր է, չէ՞ տղեկ։ Հա, հա, հա։ Ապի, չարդ տոնեմ, նյա դիտ ու սկեր կտոս նայեմ տոնեմ։ Մա ծերտամ տոմ, հա, ու չի մոս ու տոնեմ ասի։ Ասկարը։ Հա, չարդ տոնեմ, նոյիմ ու չերով։ Վաշ, սկաստ։ Ազատ, ազատ, տղեկ, ապրեք, բոլորից շնորհակալություն եմ հայտնում, մեր պատիվը գետնով չտվեցիք։ Հրամանատարը հատուկ շնորհակալությունը հայտնել է 4 մասնակիցներին։ Ու վերջ։ Հա, քիչ է մնում մորանային։ Այդ 4-ից էլ արսակման թույլտվություն ա տվել։ Ծառայում ենք հայրենիքին։ Ժամշան։ Հա ջան։ Ես եմ, ես եմ։ Ես եմ տալիս արսակման թույլտվություն։
Բայց ինձ ինչի համար։ Հայրենիքին ծառայելու համար։ Ինձ եք տոնեք ձերը, ձեր ճարը տանեմ։ Հա։ Ստեք, ստեք։ Ես կապով որը բայց ինչի տանեմ, այդ ոստելը շնորհավորենք, հա։ Ուրեմն այստեղ ջան, հիմա գնում ենք քնելու, ադբոյից հետո ներս ու դուրս չենք անում, նայում ենք ամեն ինչ չոտ կլինի, իսկ հաղթանակը հետո կնշենք։ Եղա։ Ու ոբշեմ նենց արեք, որ ուվալենիներից ոչ մեկ չզրկվի ու հենա քնելու։ Լավ է, ապրեք։ Լավ է, ապրեք, հանգստացանք, մենք լեցանք քնելու։ Մախո։ Ահա։ Ես եմ հանգստացի։ Ես հիմա եթում եմ բուշկետ։ Եթե հանգարց բալի տնեմ խաբար կանես։ Ահա։ Ընդեմ։ Ահա։ Եկեք։ Բարի գիշեր։ Դիկ, բայց ինչի ուշացար։ Կներես, շուտ չկարողացա գամ համոց։ Դեք ունես կուշացնեիր։ Տղեկը ասեցին ադբոյից հետո ոչ մեկ դուրս չգա, ես էլ ստիպված սպասեցի, որ բոլորը քնեն, նոր կարողացա գամ։ Իսկ ես ուզում էի, որ միասին նշեինք վախտանակ։ Մի նեղացի, սիրուն ջան։ Լենա, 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 ես, Լենա, դիտես ես շուտով կդարնամ փող գնդապետ, իսկ հետո արդեն գնդապետ, և դու ինձ հետ փայլուն ապագակ ունենաս, Լենա, ես կգնեմ նոր բնակարան, նույնիսկ ավտոմեքենա, կամ ինչ կուզաս, հա, հա, Լենա, Lena. Վաղվա համար ինձ ուվարնենի են տվե։ Կգաս չէ գնանք իրար հետ ինչ մանգանք։ Չեմ կարա, բաստեղ ոնց թողում եմ։ Այն վերջերներից մեկին ասա թողանք ես փոխարին են էլ։ Չէ, չի լինի։ Ախր, ստեղ բանակը, ամեն ինչ կարգ ու կանոնովը։ Լենա, Լենա, լավ մտածիր, ես կեզ խոստանում եմ, որ բոլոր կանայք կեզ կնախանձեն, կեզ մատոր ցույց կտանք ասեն, նա իր Մայոր Բշտիկյանի կինն է։ Հուշ։
Նյութը շատ է, ժամանակն էլ քիչ, պետք է շտապել, հա։ Գիտես լեն, իմ մտքով ընդհանրապես չի անցել, որ ես կարող եմ մեկին այսպես սիրեմ։ Ես հիմա զգում եմ բաներ, որ երբեք չեմ զգացել։ Դու հրաշք ես լեն, ես որ քո հետ եմ լինում, գիտես ինչ է այդպես կատարվում։ Դե լավ դի, քեզ կկարմրե։ Չէ, լուրջ եմ ասում, ես հիմա նոր հասկանում եմ, թե ինչ է նշանակում իսկականից սիրելը։ Ով կմտածեր, որ բանակում մարդ կսիրահարվի։ Լավ, Սահակյան տղա, քեզ քո սերժանտներն են պատժելու, իսկ հետո, այ հետո, Տիկ, արդեն ուշա գնա քնի, որ վաղն առողջության շուտ արթնանաս։ Մի անհանգստացի, իմ համար 3-4 ժամն էլ է հերիք, ես որ քո հետ եմ, իմ համար այնքան հաճելի է, որ չեմ էլ ուզում ոչ մի տեղ գնամ։ Խաչ, սոված չես? Հա, սոված եմ։ Հա, դե, չի գնանք, մի տեղ զենք համով բան ուտենք։ Գնանք, Մարին ջան։ Մարին, հա, այսօր մի տեսակ տրամադրություն չունեմ հետ դուսը բան ուտելու, արի տուն ուտենք էլի, համեն ես տնական շատ եմ սիրում, օրինակ, դու համեն գիտես, որ ես… Խաչ, մաման ոչ մի բան չի պատրաստել, հետո ես չգիտեի, որ դու գալու ես, թե չէ անպայման քեզ համար ինչ-որ մի բան կպատրաստեի։ Խաչ, դու դուդ գալիսը։ Ոնց որ թաքույ ելնես, դանդաղ, պտտվի, լավ, լավ, ասում ես ոչ մի բան չես պատրաստել, ես կպատրաստեմ։ Դու? Հա։ Բայց տանը ոչ մի բան չկա, Խաչ։ Դու այդ խոհարարական հաղորդումներին այմ ես, ես ոչ մետ պատ չեմ տողնում։ Հա, բայց մեկ-մեկ։ Դե ուրեմն իմացի, որ ավակ ենթասպա Վարդանյանը հանճար է դրանց համեմատ, օրինակ կաղամբ ունես։ Հա, կաղամբ, գազար, կանաչ։ Աղբեր ես, ես ինչ գործի ես։ Եդ մեր լուսինեի երկն է։ Ձեր լուսինեի։ Հան, չի կզարմանաս, դու չիտես որ լուսինեն մերն է։ Չեմ ասկնարգոր։ Մեր եսելով ինը գադինում, որ մենք իրան շատ կսիրենք։ Շատ աղորձայն ուրի։ Ինքը լավ ձեն ունի, դու էլ աշկիս լավ խաբար ունիս։ Վերցրա, էն աղջիկը անց է։ Իրա, շլա պան մսիր, դուր նայեմ, դուր։ Դե լավ ապկե, ես էրտամ քեզ չխանգարեմ։ Այո։ Բարև Ավետիք, վերջապես համարձակ վեցի գրել այս նամակը, հույս ունենալով, որ ինք ճիշտ կհասկնաս։ Ապատում եմ, որ դու կգտնես քո գեսին և կլինես այնքան երջանիկ, որքան ես եմ։ Կարծում եմ, որ գուրախանաս ինձ համար, իմանալով, որ 2 օրից ամուսնանում եմ իմ սիրած դվամարդու հետ։ Իմացիր, որ Երևան քաղաքում դու ունիս քույր, որը միշտ քեզ օգնության կհասցնի։ Արփինե։ Ավետ,
Հենակ կսիր է։ Կամուսնանան։ Ինչը կամուսնանա։ Երկոր ինչ ծանտը կարտեն կամուսնանա։ Շատ կասկած էլի աղջիկը։ Սխալ կա ասկնաս գոր։ Ուրիշի հետ կամուսնանա գոր։ Իր ընկերոջի հետ։ Կամուսնանա թող ամուսնանա։ Դու ինչի կներվիս։ Լավ աղջիկ էր։ Ափսոս բախտ չեղավ։ Ոչինչ ախպեր, իր հարցում չբերավ, ուրիշի հարցում բախտը կբերի։ Չմտածես։ Ես քեզ հետ ուզում եմ լուրջ խոսել։ Համարյա վերջացնում եմ։ Ինչ ա եղել։ Հաճ, ինձ թվում ա, մամաս ինչ-որ աղանդավորական խմբակի մեջ ա ներգրավվել։ Աղանդի։ Ինչ անում որ։ Գիտես խաչ, ինչ-որ տարինակ ժողովների ա գնում աման, հետո ինչ-որ տարինակ մարդիկ են զանգ տալիս, հետո ամբողջ գիշեր չի քնում, անդատ գրում ա։ Գրում ա։ Հա, խաչ, ես վախենում եմ, գիտես։ Մենակ այդ մորմոնները չգնեն, ես դրանց հետ չեմ սիրում, կամ են Եհովայի վկաները, որ կապանել փող չեն գալիս։ Վայ խաչ, ես շատ եմ վախենում, ինչ կլինի, խնդրում եմ, էլի մամա ես հետ խոսի, հա, ինքը քեզ շատ ա հարգում։ Հա, հանգիստ, կխոսեմ, նամանդ, որ մենք արդեն… Մանավանդ, ինչ… Վայ, բորշաս։ Ճան, ես ուրդ եղ ես ճաշան ծելա ժամ։ Ես չէ, բան եղ է։ Վաշտ կրիս ա մտել։ Չասկցա։ Փողերս են գողացել, տամբուշկես են մտել։ Եխի ջդ մեր քեզ ու քսի տանից փողերը տես տամբուշկեն։ Չհասկացա։ Ուրեմն ես պետք է վախենամ, հա, իմ տամբուշկեն բան դնելուց։ Ինը 5-րդ վաշտի դապոյին պետք է տայ, որ քաղաքից հետ տրիմեր բերեր։ Ինչ ենք անել, որա։ Ինչ դինենք։ Կրիսին պետք է դնենք։ Սկսենք աշխատել։ Մերն քրիս գտնելով։ Հարա, գարա։ Հարությունյան։ Հա։ Կետար պերիք դետ։ Հա, կետար։ Ուն դետ։ Դմբուշկիս մեջ էր։ Իսկ ուրիշների դմբուշկեքից է չիշ կետար։ Ինչ ուրիշների դմբուշկա։ Ուսկի, գազանի դմբուշկից բանըմ կետար։ Բայց ես գազանի դմբուշկի դիշկաբունի։ Իմ դմբուշկան չես բացել։ Չէ, իմ տմբուշկից բացի ուրիշ մարդ տմբուշկա չեմ բացի։ Հարությունյան, գազանի տմբուշկից փող է կորել, դու հասկնես ես ինչ կսեմ։ Է հա, ես ինչ կապ ունի։ Քեզնից ու Ջամշանից բացի ստեղ ուրիշ մարդ եղել է։ Չէ։ Իսկ կարող ա մեկ եկե գնացել է։ Մե պարոն Վարոսյանը, մե դավ ու դուս եկավ։ Աբրիս, իսկ Ջամշանը կարող ա տեղի չարժվել է։ Չէ, չի շարժվել։ Բայց ես չեմ ու դու ուր է այդ փողը։ Ես չեմ վերցրել։ Դու ո՞վ է վերցրել։ Ձեզ հետ ծեն անել, ո՞վ է վերցրել։ Տեղա չկա միշտերը։ Սեք ես եմ վերցրել։ Արա տղեկ, չոտկի ասեք, այս հարցը հեշտ կփակվի։ Բայց եթե հետո որ բռնեցինք, է։ Ատես, հա։ Լավ։ Բացեք դամբուշկեքը։ Ձերդ էլ ուրիշ ձևով խոսալ չի անի, արագացրեք։ Լե դաջալնել է քանդեք սա։ Քանդեք։ Արա որ մեկի մոտ բռնել եմ, է գլուխը ցխել։ Ես ինչ կա տվեք։ Որոշել եք դոշակները թափտակ։ Դե ադ մի բաց օկնի։ Կազան, էսկո տրիմերը։
Շնորհավոր ախպեր, բարով մաշես։ Շուշա թրաշ քեզ ախպեր։ Ես որտեղից։ Ո՞նց որտեղից։ Տավոն գնում էր քաղաք, ես էլ փողը տվեցի, հետը բերեց։ Բա դու փող ունե՞ր։ Ուրա չէ ախպեր։ Տամբուշկից եմ տվել։ Ինչ։ Ինչ է ինչ։ Տարակիցդ վեկալ է տվել եմ Դավոյին քաղաքից հետը բերել է։ Բախ քարա։ Դե ինչ եղե։ Ավետ։ Վերա տավակե։ Մոցոլ։ Կոշկտե։ Բաց ինգը դերես։ Կոշորո։ Abi dur!